Հարգելի գործընկերներ, հավանաբար բոլորդ հիշում եք, որ երեկ Եռաբլուրում վարչապետ Նիկոլ Փաշինյանին ազգային ժողովում հնչեցրած Շուշիի մասին հայտարարությունը մեջբերելիս վարչապետը ասաց, որ անձամբ դու գրավոր թղթի վրա գրված ազգային ժողովում հնչեցրած իմ խոսքը կբերես եւ ես քեզ ուղիղ եթերում կպատասխանեմ։ Ահա ինչպես տեսնում եք այս պաստառի վրա գրված է վարչապետի խոսքը Շուշիի մասին։ Այստեղ հստակ գրված է, որ վարչապետը հարցադրում է անում 90 եւ ավել տոկոսով ադրբեջանցիներով բնակեցված Շուշի քաղաքը հայկական է։ Այսինքն մեր հարգելի վարչապետը կասկածի տակ է դնում Շուշի հայկականություն լինելու հանգամանքը։ Հետևաբար խնդրում եմ, պարոն վարչապետ, ներքևում հարցադրում կա։ Ներքևում Քենեք իրենք մենակ պետք է լինեն։ Ժողովուրդ։ Ահա։ Հարգելի գործընկերներ, ներքևում Շրջանը գործում իրաց է։ Ներքևում հարցադրում նարված է։ Ներքևում հարցադրում նարված է եւ խնդրում եմ, որպեսի վարչապետը իջնի եւ ուղիղ եթերում հարգելի գործընկերներ, ձեր ներկայությամբ պատասխանի Շուշին ադրբեջանական է թե հայկական։ Իսկ ինչ ես կարծում, ես տարբերակով կպատասխանի։ Վարչապետը ասաց ուղիղ եթերով կպատասխանի հարցին եւ սպասում ենք, տեսնենք թե քիչնի արդյոք վարչապետը կպատասխանի թե ոչ։ Ըստ այդմ մենք մեր հետեւությունները կանենք եւ կհասկանանք վարչապետի դիրքորոշումը Շուշիի վերաբերյալ։ Լիա ջան, ես կխնդրեմ դու պաստառը շրջես, ինքդ ընթերցես։ Շատ բարի։ Շուշին հանգամարտությունից եւ ազատագրումից առաջ ունեցել է 90 եւ ավելի տոկոս ադրբեջանական բնակչություն։ Ուզում եք ասել, որ 90 եւ ավելի տոկոս ադրբեջանցի բնակչություն ունեցող Շուշի քաղաքը հայկական է իր այդ կարգավիճակով։ Հայաստանի Հանրապետության վարչապետ Նիկոլ Փաշինյան։ Եվ այսպես բանել ես։ Այստեղ գրել եմ Շուշի, Շուշին բութ եւ վանդակներով նշել եմ ադրբեջանական է, հայկական է։ Այս վանդակներում վարչապետը հնարավորություն ունի նշում կատարելու, եթե գտնում է, որ Շուշին ադրբեջանական է, թող նշի ադրբեջանական վանդակում, եւ եթե գտնում է, որ հայկական է, թող նշի հայկական վանդակում։ Այսքանը։ Եթե չպատասխան, ինչ որ զարգացումներ նախատեսում։ Եթե վարչապետ այս հարցին չպատասխանի, ես թողնում եմ ձեր այսպես հայեցողությանը, դուք արդեն հետևություն արեք, թե վարչապետը ինչ է մտածում։ Սպասենք 20 րոպե, տեսնենք վարչապետը արձագանք կտա թե ոչ։ Եվ որպես քաղաքացի, եւ որպես լրագրող, կարծում եմ, որ բոլորը հասկանում են, թե դու ինչ ես ասում։ Ահա։ Ողջ ակցիա իրականացնող քաղաքացիների կողքին կային նաև Նիկոլ Փաշինյանի աջակիցները, ովքեր, ինչպես նկատեցիք, կարելի ասել բռնությամբ ձեռքիցս խլեցին պաստառը եւ պատրեցին այստեղ իրավիճակը, ինչպես տեսնում եք, բավականին վախեցնող է եւ քաղաքացիները հրճտում են իրար եւ այս իրավիճակը այլևս անհանդուրժելի է։ Ես հայտարարում եմ որպես Հայաստանի Հանրապետության քաղաքացի, այս իրավիճակը ինձ համար անհանդուրժելի է։ Դե, բայց չէ՞ որ խոստացել է, կարող ես գրել նորից։ Այո, ես կարող եմ վարչապետին նորից այդ հարցադրումը անել ցանկացած պատեհ առիթի դեպքում, եւ ես ուզում եմ որպեսի Հայաստանի Հանրապետության քաղաքացին ի վերջո հասկանա, մեր վարչապետը Շուշին համարում է հայկական թե ադրբեջանական։ Այսքանը, շնորհակալ եմ։